τεσσίρους μαζί πάμε σου σε. Έρασε δεν χρειάζει μήντια και σγησέ του τσιπνάλι μου ισχαλά ήμ σιρομκά. Գիտակցական կյանքս ապրել եմ այս քաղաքում և բնականաբար այն ինձ համար դարձել է մի օրան, որտեղ ունեմ հիշողություններ բազմաթիվ, որտեղ ապրել իմ ընտանիքը, որտեղ ես սովորել եմ, որտեղ ես աշխատել եմ, որտեղ ունեմ գործնական, ընտանեկան, ընկերական շատ թանկարժեք կապեր։ Թանկարժեք կապեր, անմոռանալի հիշողություններ, միջավայր, հարազատ դարձած փողոցներ ու բակեր, սա Վանաձորն է, սիրո քաղաքը, կանաչ քաղաքը, իսկ թանկարժեք կապերի, անմոռանալի հիշողությունների, միջավայրի, հարազատ դարձած փողոցների ու բակերի համագումարը ամփոփվում է մեկ կապակցության մեջ, Վանաձորը սիրում ենք, որովհետև այդ ամենը ուրիշ տեղ չկա։ Նելի Գյուլզադյանը ծնվել է Դիլիջանում, ծառայողի ընտանիքում, մեկ տարեկանում զինվորական հոր աշխատանքի բերումով տեղափոխվել է Վանաձոր։ Դպրոցն ավարտելուց հետո ընդունվել է Երևանի պետական համալսարանի իրավաբանական ֆակուլտետը, որտեղ ուսումնառությունն ավարտելուց անմիջապես հետո աշխատանքի է անցել Գուգարքի շրջգործկոմի ԶԱԿՍ-ում որպես բաժնի վարիչ, ապա Վանաձորի նոտարական գրասենյակի պետնոտար։ Հետաքրքրությունների շրջանակը լայն է, նվաճել է թենիսի վարպետության թեկնածուի կոչում Սեղանի թենիս մարզաձևից, զբաղվել է կինոռեժիսուրայով, նկարահանել է 2 վավերագրական ֆիլմ, եղել է Հայաստանի կինոսիրողների միության անդամ, ազգային ժողովի պատգամավորության թեկնածու, մինչև օրս ռամկավար ազատական կուսակցության անդամ է, հանդիսանում է նույն կուսակցության էթիկայի հանձնաժողովի նախագահ։ Նելի Գյուլզադյանը հպարտությամբ է խոսում Վանաձորի մասին, եթե զինվորական հոր փոխարեն ինքը ընտրեր, նորից կապրեր Վանաձորում, իսկ գիրովականի մասին կարոտով է խոսում, հիշողությունները անցյալից համառորեն արձագանքում են, ասում է։ Գիտեք, ինչպես ամեն մի վանաձորցի, իհարկե շատ կարոտում եմ այն ժամանակվա կանաչի մեջ վեր գոյացող Վանաձոր քաղաքը, շատ լավ հիշողություններ ունեմ կապված, շատ մեծ կարոտ եմ ապրում։ Իսկ եթե կարոտում ենք գիրովականը, ապրում ենք քաղաքի այսօրով ու աշխատում ենք հանուն վաղվա օրվա, ուրեմն պետք է համախմբվենք հանուն արժեքների պահպանման, այսօրվա բարեկեցության ու ավելի լավ ապագայի։ Անհատը կոլեկտիվից դուրս գոյություն ունենալ չի կարող, այսինքն ես գիտակցում եմ, թե ինչ բան է ունենալ լավ թիմ, լավ կոլեկտիվ, որ անհատը առանց թիմի և կոլեկտիվի ոչինչ չարժե։ Այո, սիրում եմ թիմի մեջ լինել, որովհետև թիմը կարող է շատ խնդիրներ և հարցեր լուծել, թե ժողովրդի համար, թե իր քաղաքի համար։ Ոչինչ անհնար չէ, ամենակարևորը ցանկությունն է, իսկ ով չի ցանկանում ապրել անհոգ ու արևոտ Վանաձորում, ուրեմն Վանաձևը պարզ է, Վանաձորի ամեն նորոր Վանաձորցուն մոտեցնում է իր երազանքներին։